Այսօր Հայաստանում կան մարդիկ, ընտանիքներ, որ հազարավոր ընտանիքներ, որ 10 եւ ավելի տարի անապահովության համակարգից օգտվում են։ Այսինքն կառավարությունը ինչ որ մի չափով, այն բառից բուն իմաստով, բառից բուն իմաստով, վերցնենք հանապազօրյա հացը։ Ամեն օր հանապազօրյա հաց է տալիս այդ մարդկանց եւ ինչ նրանց սոցիալական կյանքում բան փոխվում է, թե չէ։ Իմ կարծիքով մենք աղքատության հաղթահարման բոլորովին այն կոնցեպտները, որ արդեն 30 տարի մենք փորձարկում ենք, այդ կոնցեպտները ակնհայտ է, որ արդյունավետ չեն։ Աղքատությունը հնարավոր է հաղթահարել միայն աշխատանքի միջոցով։ Աղքատությունը հնարավոր է հաղթահարել միայն արդյունավետ եւ արտադրողական աշխատանքի միջոցով։ Աղքատությունը հնարավոր է հաղթահարել լավ վճարվող աշխատանքի միջոցով։ Իսկ լավ վճարվող աշխատանք կարելի է ունենալ միայն համապատասխան կրթություն ունենալու դեպքում, ուրիշ տարբերակ պարզապես չկա։ Եւ էլի եմ ասում, եթե նույնիսկ մենք այդ սոցիալական աջակցության փաթեթը ավելացնենք, ասենք ոչ թե մի հաց տանք ամեն օր մեր սիրելի հայրենակիցներին, այլ երկու կամ երեք, կամ պանիր էլ, միս էլ, թթվասեր էլ, մեկ հա նրանց կյանքում ոչ մի բան չի փոխվում։ Եվ մենք պետք է առերեսվենք այս խնդրի հետ։ Եվ ընդհակառակը, նման ընտանիքներում մեծացող երեխաներին մենք ինչ ուղերձ ենք տալիս, մենք լավություն ենք անում արդյոք նրանց։ Ոչ։ Այսօր Հայաստանում հազարավոր, հազարավոր օտարերկրյա միգրանտներ գալիս աշխատում են։ Մյուս կողմից մենք ունենք լայն խնդիր աղքատության, գործազրկության եւ այդպես շարունակ, եւ մենք պետք է, այո, կան նաեւ մարդիկ, ովքեր աշխատում են եւ բայց շարունակում են աղքատ մնալ։ Ի՞նչն է դրա պատճառը։ Որովհետեւ նրանք կատարում են ցածր որակավորման աշխատանք։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ նրանք կատարում են ցածր որակավորման աշխատանք։ Որովհետեւ նրանք չունեն անհրաժեշտ հմտություններ, գիտելիքներ, կարողություններ ավելի բարձր որակավորման աշխատանք կատարելու համար։ Հետևաբար ո՞րն է իմ պատկերացումը հարցի լուծման վերաբերյալ, ես դրա համար ասել եմ, ես պատկերացնում եմ հարցի լուծման երեք գործողություն։ Առաջինը կրթություն, երկրորդը կրթություն, երրորդը կրթություն։ Չկա ուրիշ տարբերակ։ Եթե մենք չգնանք այս ճանապարհով, ինչքան էլ միջոցներ հատկացնենք, մենք աղքատությունը երբեք չենք հաղթահարելու։ Աղքատությունը կհաղթահարվի միայն կրթության միջոցով։ Ո՞ր սերունդները։ Այս սերունդները, ասենք օրինակ, ես իմ բանախոսությունների ժամանակ, օրինակ, բերում եմ KFC ընկերության հիմնադիր Հարլան Սանդերսի օրինակը, ով իր բիզնեսը սկսել է 60 տարեկանում։ 60 տարեկանում մարդը բիզնես է սկսել եւ որոշ ժամանակ անց վաճառել է մի գնով, որը իր եւ իր սերունդների բարեկեցությունը ապահովել է, եւ այդ ընկերությունը այսօր 9 միլիարդ դոլար արժի։ Ինչ սերնդի մասին է խոսքը։ Բոլորն էլ ունեն կարողություն, բոլորն էլ ունեն տաղանդ, եւ ես հավատում եմ դրան, եւ մենք պետք է մեր բոլոր ջանքերը գործադրենք մարդկանց տաղանդը բացահայտելուն, իսկ բացահայտված տաղանդը զարգացնելուն, որովհետեւ ուրիշ ճանապարհ չկա։ Ես համոզված եմ, դեպքեր կա, որ ես չեմ ուզում օրինակներ բերել, բայց բոլորդ հիշում եք Լոռու մարզում տեղի ունեցած հանրաքվե քարոզարշավի ժամանակ տեղի ունեցած դեպքը, երբ մեր սիրելի Մեխակը, Մեխակի եւ իմ միջեւ երկխոսություն տեղի ունեցավ եւ մեծ աղմուկ բարձրացավ, այդ մեծ աղմուկի արդյունքում գործարարներ որոշեցին Մեխակենց համար առնել տուն, երկու հարկանի բարձր։ Հիմա առաջարկում եմ լրագրողական հետաքննություն արեք, Մեխակի ընտանիքի կյանքում բարեկեցության մակարդակում բան փոխվել է, թե չի փոխվել, կամ էականորեն փոխվել է, թե չի փոխվել։ Ես համենայն դեպս վերջերս YouTube-ում մի ռեպորտաժ տեսա, որ այդ թեմայով էր, ընտանիքի մասին էր պատմում, եւ գոնե եթե այդ ռեպորտաժը ճիշտ էր փոխանցում տեղեկատվությունը, ակնհայտ էր, որ շատ բան չի փոխվել։ Ինչու չի փոխվել։ Իմ նշած պատճառներով։